Մեր երկրից 93 թվականին աքսորվեց Մարաքյանը, քաղաքական գործիչ։ 93-ին, եթե չեմ սխալվում, կամ 2-ին մահացավ արտասահմանում։ Ռաֆի Հովանիսյանը տարիներ շարունակ քաղաքացիություն չէր ստանում, չնայած արդ գործնախարար էր աշխատել երկրում և տարիներ ապրում էր ու բազմիցս դիմումներ էր տվել քաղաքացիության չէր ստանում։ Անդրաս Ժիրոն տարիներ ապրում է երկրում իր իմացածի չափով, որքան էլ հավանենք, չհավանենք, ծառայում է երկրին, քաղաքացիություն չի ստանում։ Ես ես երկուսին հայտարարություններով աջակցել եմ, ուրիշ բան, որ իրենք տմարծրի կանել են դուրս եկել քաղաքական հետապնդումների մասին չեմ խոսել, բայց դա իրենց որակն է։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես պաշտպանել եմ հայ մարդու իրավունքը Հայաստանում քաղաքացի լինելու։ Արմեն Մելիքյանը Լոս Անջելեսում դիմեց դեսպանատուն հյուպատոսարան քաղաքացիության դիմումով, մերժեցին մարդուն։ Տասնյակից ավել վտարանդի գերողներ կան երկրից, բոլոր ես տարիներին, 15 տարի, ոչ միայն քաղաքական էստաբլիշմենթը, այլ ամբողջ ազգը արդեն գիտի և լռում են, մեծ մասը լռում են, շվարացները փորձում են խոսել, տեսնում են չի ստացվում, շվարաց լռում են։ Այս որակն է էլի, ու մեկ էլ հիմա նայում եմ, մի հատ Դեն Բիլզերյան, ես իմինչ, մի հատ համաշխարհային ղումար բաս, եկել է Հայաստան ու սենց պարլամենտում կանգնած, պարլամենտի պծերը հավաքվել են շուրջը երջանիկ ու քաղաքացիություն են տալիս ես ղումարբազին, և սրա մեսիջը ես նոր սերնդին ես է, ղումարբազներն են ձեր հերոսները, արա ղումարբազները, ես ձեր էշմերեք ունեմ։